Սկզբում ասացիք, որ ապրիլյան քարորյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի զեկույցը կլինեն բացահայտումներ, մարդիկ շատ բաներ կիմանան, հետո ասացիք, որ գաղտնի է լինելու, չեմ կարող ամբողջությամբ ասել, բայց ելույթով հանդես կգամ եւ ելույթի ժամանակ կներկայացնեմ հետաքրքիր հանգամանքներ, բայց դա էլ չեղավ։ Փակ նիստում որոշվեց անգամ քննարկել։ Հիմա դուք ինչ ունեք ասելու, ինչ քննարկումներ եք ունեցել, ինչ եք արել այս մեկ տարվա ընթացքում։ Հանրությունը ինչ պետք է իմանա։ Դուք իմ տեսակետը հնչեցրեցիք։ Իհարկե ես կուզեի, որ մեր կատարած աշխատանքը, որը գուցե բոլոր ժամանակների պարլամենտի պատմության մեջ բացառիկ, այսպիսի քննիչ հանձնաժողով, այսպիսի կարևորության եւ այսպիսի ծավալի աշխատանք երևի ոչ մի անգամ չի իրականացվել։ Մի անգամ հոկտեմբերի 27-ից հետո ստեղծվեցավ ազգային ժողովի հանձնաժողով, բայց այդպես էլ կիսատ մնացավ։ Սա ամբողջացրեց եւ իր զեկույցը գտնվում է առաջին բաժնում եւ գաղտնիության ռեժիմից օգտվելու իրավասություն ունեցող ցանկացած մեկը կարող է ծանոթանալ թե զեկույցին, թե զեկույցի հիմքում դրված բոլոր նյութերին եւ ձայնագրություններին, որոնք շատ էական մեծ արժեք են իրենցից բանում։ Սկսած այն ժամանակվա քաղաքական ղեկավարների ձայնագրությունները, նախագահ, վարչապետ, Արցախի պաշտպանության բանակ, Հայաստանի պաշտպանության նախարար, զորքերի հրամանատարներ եւ այլն։ Եվ հիմա երբ որ եկավ եզրակացություն, որ մենք խնդիր ունենք գաղտնիության հետ, բնականաբար այստեղ արդեն իմ ցանկությունները մղվում են հետին պլան։ Մենք շարժվում ենք պետական գաղտնի մասին օրենքի պահանջով։ Զեկույցը գտնվում է առաջին բաժնում, ազգային ժողովի բոլոր պատգամավորները եւ կարծում եմ ժամանակի ընթացքում զեկույցի շատ դրվագներ գաղտնիությունից դուրս գալով հասանելի կդառնա հանրությանին։ Բայց շատ հնարավոր է գտնվեն տարբերակներ, որ անհատներ, կառույցներ, որոնք ունեն իրավասություն ծանոթանալու, որովհետև վերջին հաշվով այս զեկույցը իմ կարծիքով պետք է չմնա առաջին բաժնում եւ սրա ուսումնասիրման հաջորդ փուլը տեսնում եմ այնտեղ կան դրվագներ, որ համապատասխան մարմինները պետք է առնվազն մի հատ ուսումնասիրեն։ Զինվորական դատախազություն, գլխավոր դատախազություն, քննչական մարմիններ, որտեղ այստեղ իմ ելույթում ես ծաղկաքաղ էր արված զեկույցից դրվագներ 5 գլխից, որտեղ առնչվում են թե սպառազինությանը, թե հետախուզությանը, թե կառավարմանը, թե քաղաքական որոշումներին, թե նրանց որոշումների կայացման ուրեմն բացթողումներին եւ դրա պատճառներին։ Այնպես որ ինքը շատ կարևոր դրվագներ ունի, սպառազինությանը, համապատասխանեցումը, ռազմական դոկտրինը, պետք է ասեք ինչ խտությամբ այնտեղ ուսումնասիրման առարկա կա։ Պարոն Քոչարյան, դուք պարզեցիք։ Ես չեմ ավարտել։ Եվ բնականաբար որոշում կայացվեց, որ ազգային ժողովում ես ծավալուն ելույթ կունենամ, ելույթ իրոք ծավալուն էր, երևի կարծեմ մի ժամ տևեց մենակ ելույթ։ Դրանից հետո հարցը պատասխանը, որ էլի շատ ծավալուն հարցեր է ինչու։ Դրանք բոլորը ձայնագրվում են, բնականաբար չենք կարող շրջանցել գաղտնի ռեժիմը, բայց դա չի նշանակում, որ դա կկորի։ Ինչպես գիտեք, նման բաները պահվում են ինչ-որ ժամանակ, հետո բացվում են, հետո ուսումնասիրվում են, բայց այսօր էլ պետք է ողջունենք, որ զեկույցը արդեն իրականություն է եւ զեկույցի դրվագները արդեն ունենալու են շարունակություն տարբեր մարմինների կողմից, տրվեն նաեւ եթե անհրաժեշտ է քրեա իրավական գնահատականներ։ Պարոն Քոչարյան, օրինակ հանրության մեջ մութ կետեր կան ապրիլյան պատերազմի հետ կապված, հատկապես որ դուք ստեղծեցիք այդ հանձնաժողովը, սպասում էին, որ Դուք ասելով ազգային ժողովը ստեղծեց։ Ազգային ժողովը։ Չէ, որտեղ շեշտադրումներ են։ Իշխանությունն ստեղծեց։ Դուք էլի խառնեցիք։ Եվ Քննիչ հանձնաժողովը ստեղծվել է ազգային ժողովի 47 պատգամավորների պահանջով, իրավունքի ուժով եւ սա միակ քննիչ հանձնաժողովն է, որը իրավասու է իրականացնել միայն պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովը ըստ գործող սահմանադրության։ Բայց դուք եք խոստացել, որպեսզի հանրությանը տեղեկություն տրամադրեն։ Ես սպասել արդեն այստեղ։ Դες այսօր ինչքան հանգիստ առած որովե անջատումների։ Տեսնես։ Ուրեմն չես թողա։ Ուրեմն ստեղծվել է եւ աշխատանքներին մասնակցել են նաեւ ընդդիմության ներկայացուցիչները։ 1 տարի դուք զգացել եք որևէ արտահոսք։ Դա էլ չէ, խոսում հանձնաժողովի աշխատանքի պրոֆեսիոնալ որակի մասին։ Մեկ այլ դեպքում օրինակ դուք գրեիք Telegram ալիքում, ասացին, որ այս հանձնաժողովի անդամ
Դուք արտատապում եք, ինչպես արտատապեցիք մի ախմախություն, նաև 168-ը, որ ես խոզաբուծական ֆերմա ունեմ Արցախում, ամոթա Պարոն չէ։ Քոչարյան, բուն հարցին կանդրադառնանք։ Այո, իհարկե։ Հիմա հանրությունը իր հարցերի պատասխանը որտեղից եւ ումից պետք է Կամաց թույլատրելի սահմաններում ինձանից, հանձնաժողովի մյուս անդամներից, падգամներից, որոնք լսեցին եւ ունեն իրավասություն ծանոթանալու այն թույլատրելի սահմաններում հերթականությամբ, երբ որ գաղտնիությունը չկա, որտեղ այս իմ ելույթում էլ պարոն Միրզոյանը առաջարկեց մի հատ նայենք ելույթի ոչ գաղտնի դրվագներ կան, որոնք դնենք, որպեսզի ելույթ, որը պարունակում է որոշակի ծաղկակաղ, հա, զեկույցից դնենք, որպեսզի դուք կարողանաք պատկերացում կազմեք, այնտեղ կգտնենք ինչ-որ տարբերակներ։ Ուզում ասեմ, այս պահին ես վստահ չեմ դրանք որ մասերին կառնչվեն, բայց այդպիսի առաջարկ ազգային ժողովի նախագահի կողմից հնչեցվել է եւ մենք երևի մոտակա 2-3 օրվա ընթացքում, եթե գտնենք այդպիսի կտորներ, անպայման կփորձենք հարությունից պետքա չպահվի, որովհետեւ շարունակաբար ապրիլյան պատերազմի հետաքրությունը շարունակում է մնալ, որովհետեւ ես ելի են կարծիքին եմ, որ 44 օրյա պատերազմը շարունակություն էր ապրիլյան քարորյա պատերազմը։ Պարոն Քոչարյան, ամփոփելով աշխատանքը, արդյոք հանձնաժողովը տվեց այն հարցերի պատասխանները, որոնք հանրությունը ուներ, նաև իշխանություններն ունեին։ Տրվեցին այդ բոլոր հարցերը, թե մնացին հարցեր, որոնք անպատասխան Ես մնացին։ ձեզ ասեմ, Եվ ի վերջո ձեզ պարզ դարձավ, ովքեր էին մեղավորը, ինչն էր այդ պատերազմի հետևանքը։ Սպառիչ պատասխաններ ստացաք դուք շատ հարցերի պատասխաններ մենք գտել ենք, արձանագրել ենք, փաստագրել ենք։ Զեկույցի արժեքը հենց այդ փաստագրման մեջ է։ Դուք այդ ծավալի փաստաթղթեր, քարտեզներ, վկայություններ, քննչական մարմինները դժվար թե կարողանային եւ ունենային այդպիսի իրավասություն կարող է ունենային, բայց հաստատ հանրապետության նախագահային, վարչապետներին կամ չգիտեմ բանին չէին կարող, շատ դժվար է լինելու։ Կանչել, հարցերը տալ, այս հարցերը պետքա լսվեր անպայման քննիչ հանձնաժողովի իրավասության շրջանակում, որտեղ ինքը տեսակ դաստացվեց։ Ոչ ոք չի մերժել, բացի մեկ մարդուց։ Եվ այդ մարդու մերժելը այն միակ հարցի պատասխանը, որ հանձնաժողովը իմպերատիվ չի կարող ասել, այդ հարցի պատասխանը գտա թե չէ, հենց այդտեղ է թաքնված, որտեղ արդեն մյուս մարմինները պետքա պարոն Խաչատուրովին կանչեն, հարցնեն։ Խաչատուրովի չգալով ինչ հարցի պատասխան չեք ստացել։ Ինչ է խոսել Մոսկվայում, ինչ հարցի պատասխան։ Ինչ պիտի հարցնենք, բայց ես չգիտեմ, պիտի հարցնեն, չէ՞։ Սերժ Սարգսյանն է եկել, Սերժ Սարգսյանն։ Սերժյան ասում է, ես այդքան տեղյակ չեմ։ Պարոն Քոչարյան, Բայց նա գերագույն չպատասխանեցիք։ գլխավոր Շատ հրամանատար լավ, չէ։ նարեկ, հիմա դու այսպես նորից հարցերով պատտվում ես մի հարցի շուրջ, որի պատասխանը դեռ գտնված չէ։ Այսինքն արդյունք չունեցանք։ Մենք շատ արդյունքներ ենք ունեցել, նարեկ, բայց այդ արդյունքը, որ պետքա Յուրի Գրիգորիչից մենք լսեինք, որպեսզի ամբողջացնենք այդ ամբողջ այդ puzzle-ը։ Թե ինչ է խոսք տվել Մոսկվայում, դա պետք է բացել։ Նարեկ, քիչ առաջ ես մի հատ շատ հետաքրքիր միտք ասեցի, այ դրա պատասխանները պետք է կարողանանք շարունակաբար գտնել։ Պարոն Քոչարյան, 16 թվականի եւ 44 օրյա պատերազմի այդ կա թե չկա։ Ի վերջո ապրիլյան պատերազմում հաղթել ենք, թե պարտվել, պատերազմը ինչպես է ավարտվել։ Դուք ասում եք, որ այս հարցերի պատասխանները վերջում ստանալու ենք։ Հիմա կարող եք ասել։ հաղթել ենք։ Սերժ Սարգսյանն ասում է, ես հաղթել եմ Իլհամ Ալիևին, բայց հաղթանակի արդյունքում ադրբեջանական կողմը ունի 94 թվականի զինադադարի պայմանագրի խախտում, դեմարկացիոն գծի խախտում եւ դա ի օգուտ Ադրբեջան։ Հիմա մենք հաղթել ենք թե չէ։ Այն դիրքերը, որոնց ուղղությամբ ինքը օգտագործել է գործողություններ, ինքը այդ դիրքերի առավելությունները պահել է 20 դիրք։ Հիմա կարևոր չի 20-ը, 19-ը թե ինչա։ 94 թվականի զինադադարը խախտված է, որտեղ 3 երակողմ էր՝ Հայաստան, Ադրբեջան եւ Ռուսաստան։ Հիմա հարց կառաջանա, ինչի այն ժամանակ ստացվեց հրադադարը անել եւ հիմա չստացվեց։ Այդ դա հարցերի պատասխանն է, որը հաջորդ, եթե լինի հնարավորություն, քննիչ հանձնաժողովը կունենա այդպիսի հնարավորություն այդ հարցի պատասխաններ գտնելու։ Այլ հարցերի պատասխաններ, որոնք մեր ուսումնասիրման առարկան են եղել, մենք այս փոքրաթիվ ուժերով, բայց օգտագործելով նաև զինվորականների ինտելեկտուալ, հա, կարողությունները, մենք կարողացել ենք արձանագրենք, հավատացեք ինձ, ես ունեմ փորձ մարտի 1-ի փաստավակ խմբի աշխատանքի։ Սա էլ շատ ավելի ծավալուն աշխատանք էր, բայց սա ունեցավ 1 տարվա նաև իշխանության հենց բարիկամք այն ժամանակ իշխանության խանգարման բան կար, իսկ այստեղ մենք ունեցանք հնարավորություն գոնե ծանոթանալ մեզ հետաքրքրող
Համարյա բոլոր փաստաթղթերին։ Մենք ում ուզեցանք լսեցինք։ Եկան։ Ինչի վստահեցին եկան։ Ինչ կար այստեղ թաքնված։ Եկան, չէ՞։ Պետք է որ չգային, բայց եկել են։ Եվ մի հոգի չի եկել։ Այդ մի հոգու չգալը ես համարում եմ մեր աշխատանքի հիմնական բացթողում։ Ես ամեն ինչ արեցի, որ գլխավոր շտաբի նախկին պետը գար։ Ինքը չեկավ։ Այդ չգալու մեջ կա առեղծված։ Այդ որոշակի առումով պատկերացում տվեց Ոչ, աշխատանքը։ այսպես ասեմ, թերի չի։ Կա մի դրվագ, որը կամբողջացնել, բայց այդ դրվագի պատասխանները չկասկածես գտնվելու են։ Մայ զեկույցը ինչ է լինելու։ Պարոն Քոչարյան, խոսակցություններ կային տարատեսակ, որոնք բամբասանքների էին նմանվում, որոնց պատասխանները պիտի տար հանձնաժողովը։ Չգիտեմ, տանկերի մեջ վառելիք չի եղել, նման բայց հանրությունը պետք է չէ իմանա ինչ որ պահի դրանց պատասխանները, սոված են մնացել զինվորները, դավադրություններ եղել են թե չեն եղել, գոնե սրանք կարող եք ասել այո կամ ոչ։ Մեկ տարի դավադիրներ չեն փնտրել։ Դավադիրներ եթե լինեն, իրանք կգտնվեն, չկասկածեք։ Մեկ տարի մենք փորձել ենք հասկանանք մեր պարտության կամ 16 թվականի մեր ձախողումների պատճառները, ձախողումների խորքային պատճառները, ոչ թե մակերեսային, այս դիրքում էս էր վառելիք էս պահին կար, թե սնունդը էս պահին պակաս էր։ Պատերազմի ժամանակ պակասություններ անպայման լինում են։ Փամփուշտը կար թե չկար, ուրիշ բաներ, կառավարման մեջ մեր բացթողումները անշարժելի հետևանք ունեցել են թե ոչ։ Պարզել եք։ Իհարկե, բայց ինչի մասին եմ խոսում ես միջև։ Հետևանքները, քրեական գործեր կամ Բաչիկ, անխուսափելիորեն զեկույցը պետք է հասանելի լինի առաջին հերթին պատկան մարմիններին, իսկ հնարավորության դեպքում գաղտնիության ռեժիմի հետ առնչություն չունեցող դեպքերը պետք է հասանելի լինի նաև հասարակությանը։ Արդեն փոխանցվել է ԱԱՑ-ին այդ զեկույցը, բան։ Ինչի ԱԱՑ-ին, ձեր մտքում միայն ԱԱՑ է այս երկրում։ Ո՞վ է, Անուններ տվեցի, առայժմ թող զինվորական, հա, հանցագործություններ եթե կան, եթե չկան, ուրիշ խնդիր, բայց որ սա պետք է նաև ուղարկված են սրանք եզրակացություն, որ ստացել են եւ գաղտնիության խնդիրը առաջացել, գաղտնիության մասին իրենց բաները ներկայացրել են Պաշտպանության նախարարությունը, ազգային անվտանգությունը, արտաքին գործերի նախարարությունը, բնականաբար դա է հաշվի առնված, որ փակվել է սա։ Պարոն Քոչարյան, դուք պարզեցիք հայկական կողմը երբ է իմացել, որ Ադրբեջանը լայնածավալ գործողություններ է Պարզել ենք, իմ ելույթում նշված է, ժամերով, րոպեներով։ ասեք մենք հիմա։ Ոչ, ձեզ հիմա չեմ կարող ասել։ Քանի պարզ չի, որ մասն ենք ձեզ ներկայացնելու փակնիստից հետո, դեռ պարզ չի, սպասեք, մի քիչ համբերատար եք։ իսկ երբ Ճիշտ է, Դու համբերատար ես։ ապրիլի 2-ի նախատեսում է այսօր կամ վաղը։ Ես կարծում եմ ներկայացնելու հետ կապված դուք ինձանից կստանաք տեղեկատվություն, կարծում եմ դուք իմ հետ հարաբերվելու դժգոհություն չունեք, թե ունեք։ Պարոն Քոչարյան, Որոշ մասը, Պարոն Քոչարյան, դուք նշեցիք, որ ապրիլյան պատերազմը, այս 44-օրյա պատերազմը ապրիլյան պատերազմի հետևանքն է։ Ձեր ձեռքի տակ եղած շարունակությունից հետևանք չեմ ասում։ շարունակությունը։ Դուք այդպեսի զգացում չունեք։ Ձեր Դուք ձեռքի- չունեք։ Ես ձեզ եմ հարց տալիս, պարոն Քոչարյան։ Ես իմ պատասխանը տվել եմ, մի շարունակեք։ Պատասխանը տվել եմ։ Դուք հիմա իմ տված պատասխանի շուրջ այլ պատասխաններ եք ման գալի։ Մի փնտրեք։ Ես հստակ ձևակերպումներ եմ տալիս, դուք այդ արդեն սովորած տիրնեք։ Պարոն Քոչարյան, Պարոն Քոչարյան, միգուցե կներեք իհարկե, բայց Ես բարոյական խնդիր չեք տեսնում, որ իշխանությունը, որ նման պարտություն է կրել 44-օրյա պատերազմի ժամանակ, ուսումնասիրում է ապրիլյան քառօրյա պատերազմը, որտեղ մեր որոշները այդքան վատը չէին։ Ապրիլյան քառօրյա պատերազմի մասին որոշումը կայացվել է մինչ 44-օրյա պատերազմը ուսումնասիրում։ Ես համոզված եմ իշխանությունները անպայման, եթե դրա անհրաժեշտություն լինի, նաև կուսումնասիրեն 44-ը, կարող չէ ով կլինի իշխանություն, բայց ցանկացած իշխանություն դատապարտված է ուսումնասիրի ցանկացած պատերազմ, եթե դա ունեցել է հասարակության վրա լուրջ հետևանքներ։ Իսկ որ զոհերը դա արդեն լրջագույն հետևանք է, նշանակում է այնտեղ խոսում են թերությունների բանի, բայց ոչ թե խնդիրը պետք է դնել քաղաքական առանցքի մեջ, խնդիրը պետք է դնել նախ բարոյական եւ իրավական առանցքի մեջ։ Մեր պատասխանատվությունը ամեն մի կորուստը, եթե մենք դիտում ենք մեր կորուստը, յուրաքանչյուր կորուստը առանց շահարկումների, առանց քաղաքական առանցքի մեջ տեղավորելու եւ հրմշտոցների եւ դավադիրների փնտրտության, եւ որ ասում ես դավաճան, ուրեմն արդեն դու որոշել ես, վերդիկտը դրված, որ դավաճանին պետք է կախել կամ դատել։ Իսկ դրանից առաջ պետք է հասկանալ ամեն ինչ, որովհետեւ հետագայում պարտություն չկարողանանք կերտել որևէ մեկը։
իսկ պարտությունը առաջին հերթին, sense ամբողջացնելով, դա անտարբերության դրսևորումն էր տասնյակ տարիներ։ Պարոն Քոչարյան, Անտարբերություն, ան բոլոր կառավարման ոլորտներում, բանակում անթույլատրելի անտարբերություն։ Իսկ դա արդյունք էր բանակում թափանցած կոռուպցիայի եւ հովանավորչության։ Պարոն Քոչարյան, դուք ինչ բացթողումներ եք արձանագրել եւ մինչեւ 44-օրյա պատերազմ այդ բացթողումները շտկվել են, թե չէ, թե Սերժ Սարգսյանի, թե 2.5 տարվա ընթացքում ինչ Ունակագաղութային պաշտպանության բնագավառում ունենք շտկումներ, բայց դա բավարար եղավ ժողովրդի լեզվով ասած օդը փակելու ամբողջապես, իհարկե ոչ։ Շնորհակալություն։